Սահմանամերձ գյուղերի պայմանագրային զինծառայողները հիմնականում հարակից գյուղերի բնակիչներ են։ Աշխատավարձը չի գոհացնում, բայց գիտեն ինչու են անցել ծառայության։ Մենք ծառայում ենք, մենք ստեղի ժողովուրդ ենք, տեղացի ապրող ենք, մեր սահմանների համար պարտավոր ենք, մենք կանք մեր ձեռով պահենք, քանի որ ուստի մենք ենք բնակվում, մեր երեխեքն են ապրում, մեր ժողովուրդը բնակվում։ Մենք այդ ամեն ինչը պարտավորված, մենք գիտակցելով եկել ենք մեր զորամաս, մենք ասել ենք, որ ուզում ենք մեր հողի համար, ասենք կանք մենք ինչ որ պետք է նամ ծառայողական բնույթ կատարենք, մեր երեխեքը ապահովեն։ 103 տարի է, ինչ անցել է պայմանագրային զինծառայության։ Մեծ զրույցում նշեց, որ դիրքերում տոնական օրերին լարվածություն նկատվեց, բայց իրենք արդեն ամեն ինչի սովոր են, կարողանում են դիմակայել։ Պայմանագրային զինծառայող Գևոր Քոկտանյանն էլ հավելեց. Մենք պատրաստ ենք ամեն քայլի, այսօր հակահարված տալու կրկնակի անգամ։ Մենք չենք վախենում ոչ մի բանից։ Պայմանագրային զինծառայող Կարեն Շահնազարյանը ի տարբերություն մյուս տարիներին տոնական օրերին տանն էր, 6 տարի ամանորը դիրքերում է անցկացրել։ Անհանգստություններ չկան, աշխատում ենք ավելի հզորացնել, որպեսզի հանգիստ խղճով մեր ընտանիքներն ամանորն անցկացնեն։ Արկադին Սահմանին աչքի ընկել իր հերոսությամբ։ Մեր համատարների կողմից դրված խնդիրները մենք կատարում ենք ճիշտ ժամանակին եւ դիպուկ։ Ինչու ընտրեց պայմանագրային զինծառայողի աշխատանքը։ Որովհետեւ դա ես սիրել եմ, երկրորդ հետն էլ իմ ընտանիքը պահում եմ, դրանով փող եմ աշխատում շատ։ Նա նշեց, որ իր ընտանիքը սահմանից հեռու է ընդամենը մի քանի կիլոմետր։ Ես որպես դիպուկահար վստահացնում եմ մեր հայ ժողովրդին, որ Հակառակորդի կողմից ամեն մի կրակված փամփուշտի դիմաց մենք հակառված ենք տալիս շատ դիպուկ ու նպատակային։ Սիրանուշ Պապյան, Արթուր Ղահրամանյան, Առաջին դրատվական։